Հարցը վերաբերում է Որոտանի չարչարքված ստվերային վաճառքին։ Պարոն Աբրամյան, ձեր ներկայությամբ, ձեր կառավարության որոշումով վաճառքի հանվեց Որոտանը հուլիսի 8-ին և դրանից հետո երկու շաբաթ հետո այն կազմակերպությունը, որը առավ Որոտանը, Contour Global Hydrocascade, ինքը դիմել է Հայաստանի 3 բանկերի և 3 բանկերից վարկ է վերցրել և վարկ տալու համար համաձայնություն է ստացել նաև հանրային հարցերի կարգավորման հանձնաժողովի կողմից։ Մուծումը արվել է դրանից մեկ շաբաթ հետո 90 միլիոն դոլար համարժեքով։ Հարցը հետևյալն է, ստացվում է, որ այն կազմակերպությունը, որով այսպես թնդում էր, որ լուրջ ներդումներ պետք է արվի, Contour Global-ը, որը օֆշորում գրանցված է և առևտրային կազմակերպություն է, ոչ թե էներգետիկ ոլորտի կազմակերպություն, գործարք իրականացնելու համար վարկ է վերցրել, առևտրային վարկեր Հայաստանի բանկերից։ Ստացվում է, որ այդ գործարքի գումարները Հայաստանից է վերցվել, որպեսի Հայաստանի բյուջեի մուտք արվի այդ 90 միլիոն դոլարը գործարք իրականացնելու համար։ Խնդրում եմ ասել, քանի որ դուք տեղյակ եք սրա մասին, ինչքանով է սա ճիշտ, համապատասխանում է իմ ասած տեղեկությունների իրականությանը, այսինքն այդ կազմակերպությունը գումար չի ունեցել և մեր ստրատեգիական ջրամբարները վաճառվել է հայկական բանկերի փողերով։ Նաև եթե պետք է պատասխանեք, ասեմ, որ ընդվում պայմանագրի մեջ ամրագրված է, որ եկող տարվա փետրվարից Որոտանը պետք է 50%-ով ավելացնի սակագինը։ Այսինքն ստացվում է, մենք մեր ապրանքները վաճառում ենք միայն այն պայմանով, որ պետք է մեր քաղաքացուը մի անգամ էլ բեռ ավելանա, հեցի մասին է խոսքը մասնավորապես, Որոտանի մասին է խոսքը, այսինքն քիչ է, որ մենք վաճառում ենք մեր ստրատեգիականը, իմ գնահատմամբ ջրի գնով, Որոտանի կասկադը իր ստրատեգիական առումով բացարձակապես 180 միլիոն դոլարի համարժեք չունի, և այդքանը քիչ է, հետագայում էլ մենք խոստումներ ենք տալիս պայմանագրային ձևով, որ պետք է թանգացվի հոսանքի գինը ի հաշիվ մեր քաղաքացիներ։ Պարոն Աբրամյան, խնդրում եմ հարցիս, գոնե այս կարճ պատասխանը ճիշտ է, որ Contour Global-ը 3 առևտրային բանկերից բարձր տոկոսներով վարկ է վերցրել Հայաստանի բյուջեին մուծելու Որոտանի վաճառքի համար սահմանված գումարը։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը։ Բազմաթիվ ենթահարցեր կային ձեր հարցում, ուստի ես ստիպված եմ անդրադառնալու հերթով յուրաքանչյուր հարցադրման։ Նախ սկզբից այն հարցադրումը, թե ճիշտ է արդյոք, որ վարկ վերցրել է Contour Global կազմակերպությունը։ Պատասխանը հետևյալն է, այո, ոչ ամբողջովին, այսինքն 90 միլիոն դոլար վարկ չի վերցրել, բայց վարկային ռեսուրսները այստեղ ներգրաված են։ Ավելին, ճիշտ է արդյոք, որ գրավադրել է իր ձեռքբերած բաժնետոմսերը, պատասխանը հետևյալն է, այո, դրանք գրավադրված են և ոչ միայն բանկերին, այլ նաև Հայաստանի Հանրապետության կառավարության օգտին, որովհետև քանի դեռ չի վճարվել գործարքի ողջ գումարը, այդ բաժնետոմսերը գրավադրված կշարունակեն մնալ Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Ավելին, ընդհանուր վարկային փաթեթը չի կարող անգամ մոտ գալ այն գնին, որով վճարվել է։ Երկրորդ հարցադրումը, ես կարծում եմ, շատ ավելի կարևոր է։ Շատ պարզունակ է այն մոտեցումը, եթե մենք ենթադրենք, որ նմանատիպ կազմակերպությունները գործում են առանց վարկային ռեսուրսներ ներգրավելու։ Իրականում բանկերը հենց առաջին հերթին նրա համար են, որպեսզի ներգրավեն մի կողմից ավանդներ, մյուս կողմից ֆինանսավորեն ձեռնարկատիրական գործունեությունը։ Եվ այստեղ որևէ զարմանալի բան չկա, ավելին, սա ամենատարածված ձեռնարկատիրական գործարքն է, որը տեղի ունենում։ Ցույց տվեք ինձ մեկ խոշոր հաջողված ձեռնարկատեր, որի կազմակերպությունը չի վերցնում վարկեր, և ես իսկապես միգուցե սկսեմ խորհել, որ ինչ-որ մի բան փոխվել է ձեռնարկատիրության ոլորտում։
Ավելին մենք պետք է ուրախ լինենք, որ այդ վարկերը վերցված են հենց հայկական բանկերից, որովհետև ինչքան շատ լինի վարկային փաթեթը մեր բանկերում, այդքան ավելի մեծ ակտիվություն է ներմուծվում մեր տնտեսական կյանքում։ Հիմա անդրադառնամ Contour Global կազմակերպությանը, դուք նշեցիք, որ դա օֆշորային կազմակերպությունն է, որը էներգետիկայի ոլորտում հայտնի չէ և զբաղվում է ընդամենը արքու վաճառքով։ Ես կարծում եմ, այստեղ ձեզ տեղեկություններ տրամադրողները իսկապես լուրջ թերացել են, Contour Global-ը հայտնի կազմակերպություն է էներգետիկայի ոլորտում, գործում է տասնյակից ավել երկրներում, գործում է էներգետիկայի շատ տարբեր բնագավառներում, ինչը մեզ համար հատկապես կարևոր է, այդ թվում մի շարք նորարարական ուղղություններով է գործում, նորից եմ ուզում կրկնել, Հայաստանի համար դա հատկապես կարևոր էր, երբ որոշում էր կայացվում, թեև ոչ այս կառավարության նախորդ վարչապետի օրոք, որ կանգ են առել հենց Contour Global կազմակերպության վրա։ Ես չեմ ուզում մանրամասներ հիմա, թե ինչպիսի նորարական ճանապարհներ է օգտագործում Contour Global-ը տարբեր երկրներում, բայց հավատացնում եմ ձեզ, որ դրանք Հայաստանի համար հույժ կարևոր են, հատկապես վերականգնվող էներգետիկայի ոլորտում։ Մենք պատրաստվում ենք օգտագործել իրենց փորձը այդ ոլորտում ևս։ Արձագանքի համար Արամ Մանուկյան, Երևան։ Շնորհակալություն։ Պարոն Հովհաննիսյան, խնդրում եմ հստակ ասեք, երեք բանկից իմ տեղեկությունները այսպիսին են. $90 միլիոն վարկ վերցվել է HSBC, Ամերիա Բանկ, Կոմերս Բանկ բաներից։ Նախ ճշգրիտ մասը գումարը, եթե դա գիտեք, կոնե կարգը։ Եվ այսինքն ստացվում է, որ այս նախնական գումարը, որ իրենք վճարել են, իրենք ոչ մի գումար չունեին, մեծ-մեծ խոսում ենք, չէ՞, այսպես ներկայացնում ենք, հեսա տեսեք ինչ են անել։ Եկել են Հայաստանից վարկ են վերցրել ու մուծել են Հայաստանի, ու դուք դա ներկայացնեք տնտեսական, այսպես գարանտիոս հաջողված գործարք։ Ինչ տվեք վարկը, ես գամ վերցնեմ այդ վարկը այդքան նույն պայմաններով, 2-3 տարի հետո փակեմ, մնելիս դեպի թանկացած պայմանում, երբ որ պայմանագրի մեջ արդեն ֆիքսել եք, որ եկող տարվա փետրվարի 1-ից 50% որոտանի գինը ավելանում է, եւ բաժնի մասերը չի գործադրած, բանարած, գրավադրած, ապրանքն է դած, այսինքն մեր ռազմավարական 4 լճերը, որոնք կազմում են Հայաստանի ջրային պաշարի ամբարվածի 50%-ը, մեր ապրանքը իրանք առնում են, մեզ գրավ են դնում, մեզնից փող են դնում, մեզ փողը մուծեն, այդ դուք նորմալ եք համարում տնտեսական առումով, ով այսօր բիզնեսի ժամանակ վարկ չեն վերցնում։ Բայց մենք խոսում ենք ոչ թե բիզնեսի զարգացման մասին, այլ այնպիսի մի գլոբալ հզոր ծրագրերի մասին, որ դրսից Հայաստան գումար է գալու։ Իսկ ի՞նչ արդյունքում, դրսից Հայաստան գումար չի գալու։ Հայաստանից գումար են վերցնում, Հայաստանի վճար է։ Պարզ չի իմ ասած մեխանիզմը, չի, ինձ հերքեք։ Շնորհակալություն։ Շատ հերքում եմ ձեր ասածը, հետեւյալ դարձյալ թերացել են ձեզ տվյալները ճշգրիտներ կայացնելու հարցում, վարկ տրված գումարը կազմում է ընդհանուր գումարի միգուցե մոտ 1/3 կամ փոքրինչ ավել, մոտ 2/3 վճարել է կազմակերպությունը իր սեփական ռեսուրսներից։ Բանկերի անվանումները ես հիմա չեմ հիշի, բայց ուզում եմ ձեզ ասել նաև երկրորդը, մեկ հարցում ևս ձեզ ցերի տեղեկատվություն է ներկայացված։ Ի տարբերություն նախկինում ստորագրած պայմանագրի, այդ պայմանագիրը, ինչպես գիտեք, բավականին լուրջ վերաբանակցվել է, և այն խնդիրները, որոնք կային նախկին պայմանագրում, երբ սեփականության իրավունքով ռազմավարական օբյեկտները հանձնվում էին ի սեփականություն, այդ մասը վերանայված է, և այդ օբյեկտները չեն հանձնված ի սեփականություն, իսկ եթե չեն հանձնված ի սեփականություն, դա նշանակում է, դրանք նաև չեն կարող սեփականության իրավունքը, հա, չի կարող գրավադրվել։ Իրենց տրված է կառուցապատման իրավունքով, ինչը նշանակում է, որ իրենք իրավունք ունեն օգտագործելու այդ տարածքները, իրավունք ունեն այնտեղ կառուցելու անշարժ գույք անհրաժեշտության դեպքում, դամբաներ ավելացնելու, իրավունք ունեն տեխնիկական կառույցներ, ինժեներական ենթակառուցվածքներ կառուցելու, այն ամենը, ինչ իրենք անում են, դրանք, ինչպես գիտեք, կառուցապատման իրավունքի պարագայում համարվում են, այսպես կոչված, ժողովրդական լեզվով ասած, ժամանակավոր սեփականություն, բայց երբևէ չեն համարվում ամբողջական սեփականություն։ Եվ գրավատրված է ընդհանրը կառուցապատման իրավունքը, իսկ սեփականության իրավունքը շարունակում է պահպանել Հայաստանի Հանրապետությունը, այն օտարված չէ։
Այսպիսով ամփոփելով խոսքս պետք է ասեմ, գործարքը ամբողջովին համապատասխանում է բիզնես տրամաբանությանը, երբևէ հարաբերակցությունը ներգրավված ֆինանսական ռեսուրսների, վարկային ռեսուրսների եւ սեփական ռեսուրսների համապատասխանում են ստանդարտ բիզնես տրամաբանությանը եւ այդ առումով գործարքը մեզ մոտ որևէ մտահոգություն չի առաջացնում։